Հաղթանակի և խաղաղության տոնի կապակցությամբ Կոտայքի մարզպետանի նախաձեռնությամբ կազմակերպվել է տոնական միջոցառումների շարք։ Օրվա մեկնարկ նազդարարվել է Մայիսյան հերոսամարտերի հուշամալի այցելությամբ Կոտայքի մարզպետ Կարապետ Գուլոյանը, մարզպետանի պաշտոնատար անձանց և Ռազանի քաղաքապետ Արամ Դանելյանի ուղեկցությամբ մարզկենտրոնում հարգանքի տուրք է մատուցել հայրենական մեծ պատերազմում Արցախյան գոյամարտում և Շուշիի ազատագրման մարտական գործողություններում հերոսացած հարյուրթիների հիշատակին։ Այնուհետև մարզի ղեկավարը հուշամալիին հարող հրապարակում մասնակցել է Ռազանի թիվ 2 հիմնական դպրոցի կողմից կազմակերպած գեղարվեստական միջոցառմանը։ Մայիսի 9-ի հանդեսությունների շարքն ուղեկցվել է նաև տոնական համերգով, որի ընթացքում ելույթներ են ունեցել մարզի լավագույն համույթներն ու անհատ կատարողները։ Մարզային տոնական համերգի շրջանակներում գեղարվեստական կատարումներին զուգահեռ անդրադարձ է կատարվել հայ ժողովրդի պատմության հաղթական ու հերոսական դրվագներին և մեծարանքի խոսքեր են ծնվել այդ հաղթանակները կերտող հերոսներին։ Հավելենք, որ հաղթանակի և խաղաղության օրվա կապակցությամբ տոնական բազմաթիվ միջոցառումներ են տեղի ունեցել նաև Կոտայքի մարզի քաղաքային և գյուղական համայնքներում կրթական, մշակութային ու մարզական հաստատություններում։